Հեռավոր ու սահմանային այս գոտում բնության շունչն ամենևին գարնանային գույների ու տրամադրության մեջ չէ։ Տարվակեսից ավելին կանաչի փոխարեն այստեղ գերակշռողը ճերմակն է, խստաշունչ ձմռան սառնությամբ ու ձյան տեղումների հաճախությամբ։ Ճանապարհ դեպի հարավային սահմանի բարձրադիր հենակետեր, առօրյա ռազմական կիրառության ավտոմեքենաներով այնտեղ հասնելը մեկ բառով ասած անհնար է։ Ռելիեֆային բարդ տեղանքն ու ձնախառն սահող կածանները անվտանգ հաղթահարելու համար յուրաքանչյուր հերթափոխի ժամանակ անձնակազմին դիրքեր ճանապարհելիս գործի են դրվում հատուկ մարտական մեքենաներ։ Հատուկ տեխնիկաների միջոցով բարձրանում ենք մարտական դիրքեր, երբեմն նաև անանցանելի տեղեր են լինում, ոտքով ենք հաղթարում այդ դժվարությունները։ Եղանակային պայմանները շատ բարդ է, քանի որ երեկոյան ժամերին քամու արագությունը աստում է 10-12 մետր վարկյան արագություն է։ Եվ այսպես ամեն անգամ բնության դեմ կռվելով ու բնակլիմայական բարդ պայմանները հաղթահարելով դիրքերի առաջամարտիկները ստանձնում են հերթափոխը դժվար տեսանելիության պայմաններում անգամ գերազանց կատարելով մարտական խնդիրը։ Ուժեղացված ծառայությունը սահմանում առաջնահերթություն է բոլորի համար։ Սպայական կազմը հաճախ է այցելում մարտական հենակետեր և ստուգում նրանց կացնում, խիստ ուշադրության կենտրոնում պահելով մարտական հերթապահության անվտանգությունը եղանակային բարդ պայմաններում։ Անձնակազմի մարտական հերթապահությունը ապահովելու համար խնդիրներ չկան, դիրքը 100%-անոց ապահովված է, թե վառելիքով, թե սնունդով։ Տեսադիտարկման սարքեր նույնպես ունենք, սպառազինությունը համալրված է նույնպես տեղանքին համապատասխան։ Հրամանատարը նաև վստահեցնում է, ով հրամաբջում է, գործում է ըստ սահմանված կարգի, պատրաստ է հետ մղել թշնամու ցանկացած ոտնձգություն, զինվորական կարգապահությամբ ու հակառակորդի առջև ապրող մարտիկի հոգեբանությամբ երաշխավորելով իր և զինակից ընկերների անդորը։ Շարժ նկատվում է հակառակորդի կողմից, բայց հրադադարի խախտում տեղի չի ունենում։ Ծովի մակերևույթի շուրջ 3000 մետր բարձրության վրա գտնվող սահմանային բարդ ու դժվարին այս տեղանքում ձյան տեղումները շարունակվում են մինչև մայիս ամիս։ Այս պահին այստեղ ձյան շերտի հաստությունը տեղ-տեղ անցնում է 1 մետրից, սակայն դիրքապահների համար անհաղթահարելի դժվարություններ չկան։ Անձնակազմը միասնական է սահմանն անառիկ պահելու միասնական առաքելությամբ։ Այդ առաքելության զգացումն ու գիտակցումն է շատերին, ու նաև կրտսեր սերժան Դանիելյանի ստիպել Ռուսաստանից վերադառնալ հայրենիք և ծառայության անցնել հենց առաջնագծում։ Ալբերտը հպարտությամբ է ընդգծում, կրկնակի աչալուրջ է, քանի որ ոչ միայն ծնողների ու թիկունքում ապրողների խաղաղ արարումն է ապահովում, այլև իր միակ զավակի, որ ծառայելու մեծ ուժ ու եռանդ է փոխանցում հեռուներից։ Այս ծառայությունը լիքը բան փոխեց իմ մտածելակերպի մեջ ու ավելի նվիրված դարա ես իմ հայրենիքին։ Ծառայության 1 տարին Ալբերտն ու զինակիցները ամփոփում են նաև առաջնագծում տիրող ընտանեկան ու ընկերական միջավայրի մասին շեշտելով։ Միասին ապրում են, միասին հաց կիսում, միասին էլ հաղթահարում բոլոր դժվարությունները։